Հարգելի հեռուստադիտողներ։ Եվ միջև կներկայացնես մեր հյուրերին, ես ինչ եմ ուզում քեզ ասեմ, այ ում մասին խոսելու ենք։ Այ իրանց կոլեկտիվն էր, մեր կոլեկտիվի նման ֆանտաստիկ կոլեկտիվ է։ Այ ոնց որ մենք ենք շրջապատված թույն մարդկանցով, նույնը իրանք, բայց ում մասին է խոսքը, խնդրեմ։ Այո։ Ամանորյա կադանսը գալիս է ամփոփելու երաժշտական եւ պարային տարին։ Դեկտեմբերի 19-ին 7:30-ին Արնո Բաբաջանյանի համերգասրահ խթանելու է նոր տոնական համերգով։ Կախարդական երեկոյի ընթացքում կտիրեն տանգոյի կրքոտ շունչը, ֆլամենկոյի հրե պտույտները եւ լավագույն ամանորյա հիթերը։ Մեր առաջին հյուրերն են կադանս անսամբլի դաշնակահարուհի Սոֆի Միքայելյանը, Լուիս Արավոտի եւ կադանս պարախմբի արտիստ Արմեն Մկրտչյան։ Մենք արդեն առավոտից ինչ ասես բաների մեջ էինք ես ու Անահիտը, թե ինչու սխալ ենք անում տես, չէ՞։ Հույս կա, կստացվի մի օր եթե պատմում։ Ինչպես ենք։ Ոնց եք։ 20 տարվա պատմություն կադանս եւ ընթացքում մենք շփվում էինք, այս 1 տարին շուտով կլրանա, որ պարախումբը եւ երգչախումբը միանում են իրար։ Նվագախումբը ներողություն։ 5 համերգ այս 1 տարվա ընթացքում ու գնալով հաշվի առնենք որ 20 տարիների ընթացքում վստահ եմ որ դժվարություններ, բարդություններ, վայրեջքներ, վերելքներ, բայց ամենաֆանտաստիկը գիտեք ինչն էր, որ ինչ մեծ հպարտությամբ էր Քալեշյանը իր հարցազրույցներից մեկում նշում, որ այնքան սիրում ու գնահատում է յուրաքանչյուրիդ ու նա պատրաստ է ամեն ինչի, որպեսզի դուք առաջին հերթին ձեզ զգաք գնահատված որպես արտիստ եւ ամենակարևորը ձեր այդ մարդկային ընկերական հարաբերությունը կա։ Իմ կարծիքով սա այն ֆանտաստիկ վայրերից մեկն է, որտեղ կերազեր յուրաքանչյուր աշխատել։ Դա այդպես է թե ոչ։ Կարծում եմ այո, ճիշտ եք, իրավացի եք, ինչպես ասում են։ Սկզբից երբ որ ծնվեց այդ գաղափարը, իհարկե ես կարծում եմ պարային խումբն էլ էր տարակուսանքների մեջ։ Երաժիշտներից էլ մենք չգիտեինք իրոք կկարողանանք այդ միասնությունը ստանալ թե ոչ, թվում է, որ շատ մոտ են, չէ, պարային արվեստը եւ նվագելը, իրոք շատ ընդհանուր բաներ կան, բայց նաեւ մեծ կոնտրաստներ կան, որոնց հետ որ պետք է աշխատել, միացնելով այստեղ մարդկային մենտալիտետը իհարկե, որովհետև մի քիչ տարբերվում է, բայց ինձ թվում է մենք բոլորս շատ պոզիտիվ տրամադրված էինք եւ դրա համար ստացվեց, չի։ Այո, իհարկե կար ցանկություն, մեր ցանկություն որպես արտիստ ասեմ, բավականին շատ մեծ հաճույք ես ստանում, երբ որ դու պարում ես կենթանի նվագությամբ ու դա շատ մեծ արտիստի համար դա ու բեմում, չգիտեմ։ Բայց նշենք նաև որ դա շատ դժվար է իրականում։ Իհարկե, միանշանակ դժվար է, այլ խնդիրները այո, լինում են հենց դրա հետ կապված երաժշտական, հա, եւ բարի, բայց այո, ինչպես նշեց Սոֆին, պոզիտիվ, տրամադրված եւ այդ ամեն ինչը ուզելով կարողանում ենք ստանանք այն ինչը որ երևի դժվարությունը սինխրոնիզացման մեջ է, որովհետև դե պետք է երաժշտությունը, ֆրազաները, ամեն ինչ լինի համապատասխան շարժմանը, ու դա իհարկե մի քիչ դժվար process է, բայց ես զգացել եմ, որ երբ որ արդեն մտնում ես այդ դաշտի մեջ, սկսում ես աշխատել արդեն մեծ ատմոսֆերայի հետ, էլի տենց ստացվում է։ Այո, փորձերի արդյունքում ամեն ստացվում է։ Այո։ Դեկտեմբերի 19-ին տարեվերջյան ձեր վերջին համերգն է։ Ինչպիսի զգացողություններ ունեք, այսպես տարին ամփոփելու եք, ինչ եք զգում, ինչ հասցրեցիք անել, քանի համերգ ունեցաք տարվա ընթացքում։ Տարվա ընթացքում ունեցանք 2-3 համերգ ունեցանք։ Փոքրիկ համերգներն են, եթե միացնենք 5-6 համերգ կարելի ասել։ Այո։ Տոնական երևի կարելի է ասել, այո, ամփոփիչ տոնական տրամադրություն։ Տարեվերջյան։ Այո, մենք էլ ենք ուրախանում, որովհետև իհարկե ցանկացած համերգը բերում է ադրենալին, որի համար մենք այս մասնագիտության մեջ ենք, բնականաբար, որովհետև այդ բեմական տրամադրությունը շատ կարևոր է բոլորիս համար,
Հուսով եմ, որ կհավանեն, որովհետև մենք ունենք ինչ-որ մի փոքրիկ նորամուծություններ, այսպես ասած, երաժշտական, ունենք անպայման, ունենք հատուկ ամանորյան փոքրիկ հիթեր միասին սարքած։ Ես հուսով եմ, որ կհավանի հանդիսատեսը։ Մեզ համար էլ է հետաքրքիր, իհարկե բոլորս հիմնականում շատ ավելի լուրջ մոտեցում ենք ունենում, թե մասնագիտական, թե երաժշտական, բայց այս անգամ, քանի որ իրոք տոներ են մոտենում, փորձել ենք մի փոքր ավելի թեթևացնել։ Ես Արմենին հարց ունեմ։ Քանի որ ֆլամենկոն ուղղակի պարզ չէ, այլ բնավորություն, ինչպես եք կարողանում այդ էմոցիաները հասցնել հանդիսատեսին։ Համոզելները։ Բարի, ուրեմն այդ ամեն ինչը գալիս է երաժշտությունից ու երաժշտությունը երբ որ դու լսում ես, ընկալում ես ու դա կոմեջ է, դու այդ վերարտադրում ես ու չգիտեմ, այդ զգացողությունը դա քեզ պարտավորեցնում է, որ դու կարողանաս ճիշտ վերարտադրել, չգիտեմ, սերը բարի նկատմամբ, հա, բեմը, երաժշտությունը, այդ բոլորը բերում միասին սարքում են այն ինչը որ մենք ուզում ենք տեսնել։ Նաև խոսեցինք կենթանի երաժշտությունից, եթե ճիշտ ենք նկատել, պարը ու կենթանի երաժշտությունը դա այն է, ինչ հանդիսատեսը հիմա ուզում է։ Ու հանդիսատեսը գնալով ավելի փոխվում է ու ըստ իս, երբ որ դու նայում ես պարնա ու պարզապես այն ինչ որ մինուսի տակ են պարում սովորական առանց կենթանի երաժշտության, դա մի փոքր ուրիշ է, բայց կենթանի կատարմամբ այդ միքսը ու այն արդյունքը ինչին որ դուք հասել եք ու ստացել եք բարդ աշխատանքի շնորհիվ, իդեպ ուզում եմ նշել, չնեղանան ինձանից շատերը, հնչեղությունը, կադանսի, ֆանտաստիկա ու ցավոք սրտի պիտի ասեմ, ոչ բոլոր տեղերում հնարավոր է այդ հնչեղությունը լսել ու դա նրանից է, որ ֆանտաստիկ երաժիշտներով եք համախմբված, մեկը Վարազդատ Խեչումյան, ջութակահար Պարոն Հովսեփյանը, ձեր դասականի ժամանակակիցի այդ միաձուլումը, ուրիշ ձեռագրով մատուցելը, այդ ուղղակի ուրիշ ֆանտաստիկա։ Ճիշտ ենք նկատել, չէ՞ որ հանդիսատեսին դա ավելի է դուր գալիս ու ավելի մեծ հաճույք են իրենք ստանում, երբ որ այդ ամեն ինչը տեսնում են իրար հետ միքսած։ Ես կարծում եմ, որ դա լավ միտք է, ու դուք ճիշտ եք, հուսով եմ, որ իրոք այդպես է։ Այստեղ կուզենայի նշել, որ Ասատուր Քալաշյանի միտքն է դա հիմնականում, իմիջիալոց Վարազդատ Խաչումյանն էլ էր այդ գաղափարի մեջ ահագին ամակ ուներ, այո։ Ու կարծում եմ դա հեղափոխական sense քայլ է, որովհետև իրոք շատ բարդ է տենց աշխատելը, երբ որ մենք լինում ենք մենակ, բնականաբար մենք իրար հետ 20 տարի աշխատում ենք եւ շատ լավ իրար զգում ենք բեմում, իսկ այս պարագայում ավելանում է մեր խնդիրները, այնտեղ կա ռիթմային, տեմպային, շնչային եւ այլն, հիմա չմանրամասնեմ, բայց ինչքան ես հասկացա, արձագանքը շատ հաճելի է եւ դե եթե 6-րդ համերգն եք արդեն։ Այո, ուրեմն շատ դրական։ Իհարկե կլինեն, երևի այնտեղ կլինեն ինչ-որ թերացումներ կամ ինչ-որ շտկելու բաներ, այո, շտկելու բաներ, այո, հնարավոր է, որ դրանք կձևափոխվեն, ամեն դեպքում մենք ինչ-որ process-ի մեջ ենք, ընդլայնվում ենք բոլորս, թե երաժշտական, թե մարդկային եւ պարային մասով, եւ դա շատ հաճելի է, երբ որ դու փոխում ես քո մասնագիտական առօրյան, բոլորս էլ գիտենք ինչքան դա հետաքրքիր process է։ Իսկ ինչ է կադանսը ձեզ համար, ուղղակի նախագիծ թե ընտանիք արդեն ձևավորված։ Այսօր արդեն դարձավ ընտանիք, որովհետև արդեն 1 տարի միասին այդ քրտնաջան աշխատանքների շնորհիվ, բավականին երկար ճանապարհ ենք անցել։ Թվում է թե 1 տարին շատ քիչ է, բայց ինքը բավականին ամենօրյա փորձերով, խնդիրներով, բարձունքներով, հաղթանակներով, հանդիսատեսի գոհանությունը հայտնելով, այդ ամեն ինչը, չգիտեմ, վերեց, որ մենք այսօր արդեն ջերմ ընտանիք ենք դարձել, այլ ոչ թե գործընկերներ։
Ես էլ կուզեմ ավելացնել, Արմեն ջան, եթե թույլ տաս, օրինակ, երբ որ մենք վերջացնում ենք performance-ը, հա, ներկայացումը, գիտեք ինչ ուրախություն է տիրում կուլիսների հետևը։ Դա աննկարագրելի է։ Պրծանք այդ ուրախությունը։ Չէ, միայն դա չէ։ Այլ ուրախությունը, որ մենք միասին ինչ-որ բան ստեղծեցինք, որ ինչ-որ մեր էներգիաները միացվեցին եւ հասանք ինչ-որ արդյունքի, այդ ուրախությունը, որ կարողացանք ճիշտ ձևակերպել ամեն ինչ եւ ուղարկել հանդիսատեսին, դուք չեք պատկերացնում ոնց ենք իրար կրկում, համբուրում, վազվզում, շատ ծիծաղելի, զավեշտալի եւ շատ հաճելի տրամադրություն է տիրում, ու այդ ժամանակ ես միշտ մտածում եմ, որ երևի դա իսկական պարգև է լինել նման նախագծում, որովհետեւ իրոք մեծ ուրախություն է, երբ որ դու ինչ-որ բան ստեղծում ես եւ մեկ էլ ստանում ես, դա ու տեսնում ես, որ ընդունվեց։ Դուք անսամբլի միակ կինն եք, դա դժվար է, թե դա դժվար է, պետք է միշտ զգոն լինես։ Նու փորձում եմ լինել թագուհին, բայց շատ հաճախ օրինակ սուրճը եփում եմ ես, այնպես որ թագուհի լինելով։ Թագուհու պես եք եփում սուրճը, դա շատ կարևոր է։ Աշխատում եմ իհարկե, չնայած մեր պարոն Հակոբ Ջեղացպանյանը, հրաշալի գիտարահար, իհարկե ինձանից լավ է տնում սուրճը, ես ձեզ ասեմ։ Ողջունենք նրան։ Ողջունում ենք։ Մի բան գիտեք, որ ասում եք այո։ Անպայման, այո, ես մեկա չեմ կարող մրցել իր հետ, ու ի դեպ տղաները միշտ զգում են տարբերությունը, ասում են Սոֆին է դրել, չէ, Հակոբն է դրել։ Կա ինչ-որ գաղտնիք, որ ես չգիտեմ։ Նաև մենք խոսեցինք ընտանիք ասացից, նաև ես գիտեմ, որ այդ ընտանիքը համալրել կարող են շատերը, որովհետև ճիշտ է, այդ հարցը երևի ճիշտ կլիներ պարոն Քալաշյանին տալ, բայց Քալաշյան դպրոցի մասին, եթե տեղեկացված ենք, խնդրեմ փոքր ավելի խոսենք, որովհետև Քալաշյան դպրոցը ստուդիան տալիս է հնարավորություն նոր արտիստներին, նոր դեմքերին շուտով իհարկե, աստված առաջ նրանք հնարավորինս վարպետանան, որպեսզի կարողանան մուտք գործել կադանս անսամբլ դա չի վախեցնում ձեզ, որ նոր սերունդն է գալիս, տաղանդավոր համարձակներն են գալիս։ Ոչ, դա միայն ողջունելի է, որովհետև այսօր կադանս անսամբլը ունի նաև իր պահեստային, այսպես ասած, անսամբլ է, որը գալիս են մարդիկ, պետք է պարեն, աճեն, հա, որպեսզի կարողանան վաղ միսօր տեղ ունենան անսամբլում։ Ու դա շատ ողջունելի է։ Իշնորհիվ Ասատու Քալաշյանի իհարկե։ Ես Սոֆին հարցում եմ։ Քանի որ ֆլամենկոն եւ տանգոն այսպես շատ զգայական ժանրեր են, դաշնամուրով այդ գիրքը որքանով է բարդ, այսինքն ցույց տալ հանդիսատեսին։ Քանի որ ես դասական երաժիշտ եմ, պետք է ասեմ, որ իհարկե կային սկզբից ինչ-որ դժվարություններ, որովհետև դու պետք է դուրս գաս քո կաղապարներից, այն բետոնացված դասական օրենքներից, դա աշխատանքի հարց է իհարկե, կարծում եմ, որ լսելով, մտածելով, նայելով իհարկե տարբեր համերգներ եւ այլն, դու սկսում ես արդեն ստեղծել քոնը, այսպես կարելի ասել մտնելով մեջ, այսպես ներթափանցում ես ու մեկ օր արթնանում ես եւ հասկանում ես, որ ոնց որ թե դուք միաձուլվեցիք արդեն։ Ես մեկը համարում եմ, որ հայի համար տանգոն մի քիչ շատ զգացմունքային է, մենք զուս բազգենք, այո, մենք զուս բազգենք, սակայն քանի որ մենք շատ զգացմունքային ենք, կարելի է այդ զսպվածությունը եւ մնացածը համալրել այսպես։ Նայեք, հասկանալի է, որ անսամբլում, խմբում պրոֆեսիոնալ տաղանդավոր մարդիկ են։
զիջող, հասկացող, ըմբռնումով, մեծ փորձով, բայց իմ կարծիքով չնայած արդեն մի տարի է դե ինչպես որ նշեցինք 5-6 համերգ է, արդեն ամեն ինչ կամաց իր հունի մեջ է ընկել, ամեն ինչ իդեալական է, մանր շտկելու ինչ որ բաներ կարող է լինի, ինչպես որ նշեցիք, բայց իմ կարծիքով երբ որ երաժիշտների համար այլ է ստեղծագործություններ ընտրել, պարողների համար ամբողջությամբ այլ է եւ այդ լեզու գտնելը, հա, ինչպես է ստացվում, այսինքն որոշվում է ցանկը եւ բոլորը ստիպած ասում են, օքեյ, սկսենք պատրաստվել, թե թեժ քննարկումները տալիս են Միանշանակ քննարկումներ լինում են, թե պարողների կողմից, թե նվագախմբի կողմից, այսինքն փորձում ենք հասկանանք, որը որ կարող է ավելի լավ լինել ու միաձուլվել միասին, այսինքն երաժշտություն եւ պարը նայվի բեմու, որ լինի մեկ օրգանիզմ։ Այո։ Ու խնդիրները դրա մեջ չեմ տեսնում, մենք երբևիցե չենք ունեցել նման բան։ Չէ, բայց դուք ճիշտ եք, քննարկումներ լինում են բավականին թեժ, այո, սա կստացվի, սա չի ստացվի։ Թե մասնագիտական վեճիկներ փոքրիկ կարծում եմ ամենտեղ էլ լինում է եւ դա նորմալ է, այո։ Լինում է որ 4 հոգի մտածում են, որ այո, 2 հոգի ոչ, հետո տենց քննարկումների մեջ ինչ որ մի բան Հետո այդ երկուսին համոզում եք բերում եք ձեր դաշտ։ Բայց ինձ թվում է ամենակարևորը ամեն ինչի մեջ նա է, որ վերջում հասնում ենք նրան, որ ինչը որ ունենք։ Այո, ու ես կուզենայի ասել, որ իմջալոց այնպիսի մեծ հարգանք ենք մենք զգում մեր նկատմամբ, օրինակ պարային խմբի կողմից դա ուղղակի աննկարագրելի մի խոսքով հələ որ փորձում ենք, ես հուսով եմ չենք փչացնի հայավարի էս մեր Աստված վեճանի էս մեր ստեղծածը, այո։ Չէ, Փարկաստուն, էլ ինչ թութու։ Դե ինչ եւս մեկ անգամ հիշեցնենք մեր հեռուստադիտողին, որ Ամանորյա կադանսը գալիս է ամփոփելու երաժշտական եւ պարային տարին, դեկտեմբերի 19-ին, 19:30 Արոն Բաբաջանյան համերգասրահ խոստանալու նոր տոնական համերգով ու ֆանտաստիկ է լինելու։ Իսկ մեր հյուրերն են կադանս անսամբլի դաշնակահարուհի Սոֆի Միքայելյանը եւ կադանս պարախմբի արտիստ Արմեն Մկրտչյանը։ Շնորհակալ ենք շատ ձեր էներգիայի, ձեր ժամանակը, որ մեզ տրամադրեցիք եւ եկաք այստեղ։ Մենք էլ ենք շնորհակալ։ Ձեզ լավ օր, ընդմիջվենք շատ արագ, որովհետեւ մեր մյուս հյուրերը արդեն այստեղ են ու խոսել ենք կրկին շատ յուրահատուկ, ֆանտաստիկ թեմայի շուրջ։ Մնացեք մեզ։